Հիմա մեր հերթում երկու խոշոր ճանապարհներ են, որոնք ավարտվել են կամ ավարտական փուլում են։ Մեկը Թթուջուր Նավուր ավտոճանապարհն էր, այնտեղ պրոբլեմներ կային, այս տարի էր, թե նախորդ տարի էր, այս տարի էր, որ մենք գարնանը այցելեցինք եւ շինարարի հետ պայմանավորվեցինք, ես իմացա, որ աշխատանքները ավարտված են։ Ես կարծում եմ, որ այնքան խոշոր ծրագիր է, որ մենք պետք է գնանք եւ ընդունենք ծրագիրը։ Այդ ճանապարհը նախկինում ասֆալտապատված եղել է ամբողջական վիճակով։ Այսինքն, եթե կտորներ եղել են, ամբողջական երբեք ասֆալտապատ չի եղել, հա։ Վստահ եք, պարոն Սարգսյան։ Այսինքն, առաջին անգամը փաստորեն, որ այդ ճանապարհը ասֆալտապատված է եւ ավարտվում է Գանձաքար-Իծաքար ճանապարհը, որը Բերդ եւ Իջևան խոշորացված համայնքներն են միացնում իրար։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ սա առնվազն 25-30 տարվա օրակարգ է, որովհետև ես չգիտեմ ներկաներից կհիշեն, թե չեն հիշի, երբ որ Բերդում այն ժամանակ խոշորացված չէր, դեռ այն ժամանակներից, երբ որ խոշորացված չէր, կային նախաձեռնություններ, տարբեր անվտանգ ճանապարհ, կարճ ճանապարհ, լավ ճանապարհ, ընդհանրապես ճանապարհ։ Հիմա մենք Բերդի համար, Բերդ խոշորացված համայնքը Երևանին եւ Տավուշի մարզի ներսում 3 ճանապարհ ունի գործող։ Այսինքն հիմա ավարտվում է, գործնական ասֆալտը ավարտել է, չէ՞, ինչքան կամ օրերի հարց է։ Ու Գանձակարի, ճիշտ եմ, չէ, արձանագրում, որ Թթուջուր Նավուրը ավարտված է, այսինքն ասֆալտը Պարոն վարչապետ, եթե թույլ կտաք, շնորհակալություն, Թթուջուր Նավուր ամբողջությամբ ավարտված է, կահավորված է, Գանձաքարի Ծաքարը ամբողջությամբ ասֆալտը ավարտված է, մնում է կահավորման գծանշման աշխատանքները։ Շատ լավ։ Դե պայմանավորվել ենք, որ կգնանք տեղում, կնայենք, կընդունենք, խոշոր, հա, այդտեղ կարևոր նրբություններ կան։ Նախ այդ արձանագրենք, որ Բերդ, դեպի Բերդ գնացող 3 ճանապարհ կա։ Իհարկե Այգեհովիտ Վազաշենով, Պառավաքարով ճանապարհն էլ մեր պլաններում է, այդ էլ ենք, չէ, պատրաստվում, որը նույնպես կհիմնանորոգվի, նախկինում դա ըստ էության միակ ճանապարհն էր, եւ ես իմացա, որ հիմա փաստորեն Թթուջուր Նավուրով դեպի Երևան եկող ամենակարճ ճանապարհն է, որը նույնիսկ ասում են մի ժամ Բերդից Երևան ճանապարհը կարճացնում է, եթե ոչ մի ժամ, որտեղ մի ժամը ճիշտ է հավաստիացնում են, մի քիչ տենց շատ բան է թվում, բայց ամեն դեպքում։ Սա առաջին արձանագրումը։ Երկրորդ արձանագրումը հետևյալն է, որ մենք հիշում եք, որ այդտեղ Գանձաքար Իծաքար ճանապարհի վրա ունենք Հախումի կամուրջը, որը պատմամշակութային արժեք է, եւ մենք այստեղ ուրիշ խնդիր ունենք, մենք որոշեցինք, որ զուգահեռ կկառուցենք կամուրջ, մետաղյա կամուրջ եւ պատմամշակութային հուշարձանին տրանսպորտային դերից կազատենք եւ իրան կվերապահենք բացառապես պատմամշակութային նշանակություն։ Սա նշանակում է, որ մենք կլուսավորենք, հարթակ կստեղծենք, որպեսզի մարդիկ, ովքեր ուզում են լուսանկարվեն, եւ պատմամշակութային արժեքը այդպես կծառայի նաեւ զբոսաշրջային հոսքերի համար։ Մենք այդպիսի օրակարգ ունենք նաեւ, ես 2 օր առաջ մարզպետի, քանի որ նորանշանակ մարզպետ ունենք, եւ աչքս վախեցած է այն առումով, որ ես այս խնդիրը 5 տարի է չեմ կարողանում լուծեմ, հիշեցրել եմ, որ ուրեմն Ստեփանավան Օձուն ճանապարհի վրա կա նույնպես պատմական կամուրջ, եւ ես հանձնարարական եմ տվել, որ դա լուսավորվի, ավելորդ բուսական տարածքներից ազատվի, որպեսզի ճանապարհից տեսանելի լինի։ Մենք հիմա, քանի որ Երևանում բանի Կարմիր կամուրջի բացումից շատ ոգևորվեցինք, հիմա ինչքան կամուրջ կա, հիմա մենք կամուրջ մուդի մեջ ենք, հիշում ենք էլ որտեղ կամուրջ կա, որը կարելի է վերականգնել, լուսավորել։ Վայոց ձորի մարզպետի հետ էլ եմ այդ թեմայով խոսակցություն ունեցել, չնայած ես լավ չհասկացա, այնուամենայնիվ այդ կամուրջը մայրուղուց կերևա, թե չի երևա, եթե չի երևա, ուրիշ մոտեցում ցուցաբերենք, եթե կերևա, ուրիշ մոտեցում ցուցաբերենք։ Կերևա, պարոն վարչապետ։ Կերևա։ Հա, ուրեմն տեղ էլ երևի տեսադաշտ բացենք եւ այնտեղ էլ լուսավորենք, էլի պատմական կամուրջ է, եւ դա գիտեք, ճանապարհին, երբ որ կա հին կամուրջ ռեստորան կա, հին կամուրջ ռեստորանը, այդ կամուրջի դիմացն է գետի վրա, Արփա գետի վրա, էլի շատ գեղեցիկ կամուրջ է եւ լուսավորությունը կլինի, եւ մենք Երևանում էլ ենք կամուրջներ գտել էլի պատմական, եւ հիմա պարզվել է մասնավոր տարածքում էր, հա, հիմա գերակա շահով փորձենք վերադարձնել համայնքին կամ պատմամշակութային արժեքը եւ այնտեղ էլ վերականգնման աշխատանքներ իրականացնենք եւ այդպես շարունակ։ Եւ վերադառնալով 500 կիլոմետր ճանապարհները այս տարի կապահովենք։ Ես նկատի ունեմ այս տարվա առանձնահատկությունն էն է, որ խոշոր նախագծեր ենք, երեք խոշոր նախագիծ ունենք։ Հյուսիս-հարավը արդեն ամբողջությամբ ասֆալտապատված է, բայց լիարժեք բացում կարողանանք անենք գարնանը, որովհետեւ կահավորում եւ այլն եւ այլն ամբողջական լինի, բայց Նավոր, Թթուջուր, Նավոր եւ Գանձաքար, Ծաքար, ճիշտ եմ հասկանում, որ այս տարի կարող ենք բացումը անել։ Այսինքն իրանք արդեն աշխատում են, բայց բացումը, բայց որ կամուրջներն էլ պատրաստ լինեն։ Ինքը երկթև կամուրջ է, չէ՞ լինելու, ոչ թե միաթև։ Միաթև։ Միաթև, պարոն վարչապետ։ Բայց միաթևը կհերիքի ինձ։ Մենք հաշվել ենք, որ նախորդ կամրջի ինտենսիվությունից ավելի է լինելու եւ հարթակը լինելու է այդ մետաղական կամրջի մաս։ Այս պահին շինարարական աշխատանքները ընթացքի մեջ են։ Այսինքն միակողմանի է լինելու երթևեկությունը կամրջի վրայով։ Այո։ Դե այս փուլում երևի բավարար է, բայց պետք է նկատի ունենալ, որ հետագայում կարող է երկրորդն էլ պետք լինի ավելացնել։ Իմիջիայլոց, հարգելի գործընկերներ, դուք հիշում եք, չէ՞, որ ջրհեղեղից հետո, երբ որ մենք քանդված կամուրջներ, այսօր լրիվ ինչ որ կամրջային տրամաբանություն, քանդված կամուրջների, խաշթառակի կամուրջներ քանդվել եւ քանդվել էր Ախթալայի կամուրջը։ Հետո մենք խնդիրը ձևակերպեցինք այսպես, որ չկա չարիք առանց բարիքի եւ փորձենք այնտեղ լավ նախագիծ անել եւ նաեւ երկարատև մշակութային արժեք ունեցող կամուրջներ կառուցել։ Հիմա երբ որ այնտեղ հետո պարզ էր այնտեղ պետքա դրվեր ժամանակավոր կամուրջ եւ երբ որ ես այցելեցի վայր, տեսա, որ այդ ժամանակավոր կամուրջը այնքան է ժամանակավոր կամուրջ, չէ, այսինքն ինքը կարող է հիմնական ծառայել, ինչը նշանակում է, որ մենք ավելի երկար ժամանակ կունենանք, ավելի լավ նախագիծ անելու, ավելի մեծ գեղագիտական արժեքով կամուրջ կառուցելու համար։ Նույն տրամաբանությունը մենք որդեգրում ենք նաև Խաշթառակ գյուղում, Տավուշի մարզում, որտեղ էլի կամուրջը քանդվել էր, հիմա մետաղյա կամուրջ ենք այնտեղ տեղադրում եւ հանգիստ ռեժիմով մենք կաշխատենք այդ նախագծի վրա, բայց դա օրակարգից դուրս չի գալիս, որտեւ այդ կամուրջները հետո կհանենք, պահեստային կօգտագործենք կամ ուրիշ տեղ կօգտագործենք եւ հախումի կամրջինը մի հատ հիմա դնում ենք շատ լավ, բայց բանը պատմամշակութայինը փակելու ենք, չէ, երթևեկության համար։ Հա։ Բայց պլանավոր ենք անենք, երբ որ ինտենսիվանա երթևեկությունը, այդ նույն կամուրջից երկրորդ թևն էլ դնենք, որպեսզի հույս ունենք այդքան, վստահ եմ, որ կինտենսիվանա, ինչ ժամանակաշրջանում այդ ուրիշ խնդիր է, որովհետև զբոսաշրջային հոսքեր են լինելու։ Համեցեք, պարոն Վարդանյան, բան ունեք ասելու։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Լոռու մարզ ձեր այցելության ժամանակ դուք հանձնարարել էիք, որ մենք նախագծենք մետաղական բազմակի օգտագործման կամուրջ 3 մետրից մինչև 42 մետր մոդուլով ցանկացած տեղ կիրառելու համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ նախագծման աշխատանքները արդեն իսկ ավարտվել են, փորձաքննության փուլը իրականացրել ենք եւ ավարտել ենք եւ առաջիկայում պատրաստ կլինենք արդեն պատվիրելու մետաղական կամուրջների շինարարության նախագիծ ՏԿԵՆ-ի գործընկերների հետ, որը կարող է լինել 3 մետրից մինչև 42 մետր թռիչք։ Ցանկացած այս միջակայքում ցանկացած թռիչքով կարող ենք դա օգտագործել։ Դե եկեք միանգամից էլ ինչի ենք հետաձգում, շատ ավելի լավ։ Առաջին փորձը անենք հախումի կամրջում, երկրորդ ճյուղը բերեք դրեք դա, որ նաև պրակտիկ իմանանք, որ մենք այդ կարողությունը ունենք։ Իհարկե կնայեք, որ այն առաջինին նմանը լինի, շատ չտարբերվի եւ այդ տրամաբանությամբ գնանք առաջ։ Պարոն Մկրտչյան, դուք գնացիք, տեսաք կամուրջը, ինչ վիճակում է։ Այո, պարոն վարչապետ, երեկ գնացել եմ, տեղում նայել ենք ինչ վիճակ է, Յաղդանի կամրջի մասին է խոսքը, մենք արդեն համայնքի միջոցներով սկսել ենք տեխնիկաներ գրավելու այդ տարածքի մաքրման, բացազատման աշխատանքներ ենք իրականացնում, բայց քանի որ կրթության նախարարության հուշարձանների ցանկում է, համայնքը լուսավորության մասով այստեղ միջամտություն անել չի կարող, նախագծանախահաշվային աշխատանքներ են, որոնք հունվարին պատրաստ կլինեն լուսավորության մասով եւ նախարարության հետ համագործակցելով արագ կիրագործենք։ Ես արդից օգտվելով կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել նաև Ալավերդու-Սանահինի կամրջի ուղղությամբ 12-րդ դարի հուշարձան, որը ջրհեղեղի հետևանքով հիմքի հատվածում վնասվածք է ստացել եւ կամուրջը թե վերականգնելու եւ թե լուսավորելու մասով կխնդրեմ նաև կենտրոնացնենք ուժերը այս ուղղությամբ եւս, շնորհակալ։ Կանենք անպայման։ Յաղդանի կամրջով տեղ հասնում ենք, տիկին Անդրեասյան, երբ կլինի այդ նախագիծ։ Պարոն վարչապետ, ինչպես պարոն մարզպետն էլ նշեց, համագործակցաբար կանենք, մենք ավարտել ենք Հախումի կամրջի նախագծային աշխատանքները լուսավորության եւ մնացյալ նաև կամրջի անհրաժեշտ վերականգնման մասով։ Յաղդանը նույնպես գործընթացի մեջ է, ձեր հանձնարարականից հետո, ընդ որում այդտեղ դուք խնդիր եք դրել նաև արահետներով մոտենալու, այսինքն խոսքը միայն կամուրջին չի վերաբերում, այլ նաև հարակից տարածքի բարեկարգմանը։ Այդ տրամաբանության մեջ նախագծային աշխատանքները արվում են եւ կարծում եմ, որ եկող տարվա մեջ, քանի որ ինքը տենց շատ մեծ ծավալային աշխատանք չի, հնարավոր է դա իրականացնել, ավարտել։ Հախումի կամրջի մասով նույնպես եկող տարի արդեն բուն աշխատանքները կմեկնարկեն եւ մյուսներն էլ, այդ բոլոր կամուրջները, որոնք որ նշվեցին, մենք էլ ենք շատ կարևորում այդ հուշարձանների վերականգնումն ու ամրակայումը, իրականում բացահայտումներ են, որ առաջին հերթին մեր հանրությանն էլ են թույլ տալիս հասկանալ, որ մեր պատմամշակութային ժառանգությունը բազմազան է։ Մենք միշտ մի ուղղությամբ ենք մեր ժառանգությունը պատկերացնում, բայց իրականում այդ աշխարհիկ կառույցները, քաղաքացիական կառույցները դրա շատ կարևոր մասն են ու բնականաբար այդ բոլորը կնախատեսենք։ Բյուջեն դա մեզ թույլ է տալիս, մենք անգամներով ավելացրել ենք հուշարձանների վերականգնման բյուջեն 18 թվականի համեմատ եւ կարծում եմ, որ այդ բոլոր աշխատանքներն էլ կարվեն։ Միջայլոց, քանի որ խոսեցինք, Տավուշի մարզում Սրաշենի կամուրջը կա եւ այդտեղ էլ մի հատ նայեք, որովհետեւ ես ինչքան հասկանում եմ, կամուրջը բավականին վատ վիճակում է գտնվում եւ իրան էլ է պետք վերականգնել։ Ու ընդհանրապես, այո, պետք է նայել, իմիջիայլոց ասեմ, իմ տպավորությամբ իրանք մեծ ծախս չեն, բայց մեծ էֆեկտ են եւ շատ կարեւոր հուշարձաններ են եւ մենք պետք է կենտրոնանանք եւ եթե չեմ սխալվում, Սրաշենի կամուրջը Կիրանցի անտառում է, եթե չեմ սխալվում, ինքը ճիշտ է, շատ հեռու տեղ է, շատ մոտիկ չի, բայց դրանով էլ ան պետք զբաղվել։ Ինտերնետում կան նկարները, ես հասկացա, որ այդքան լավ վիճակում չի։ Շատ լավ, համեցեք, պարոն Խուդացյան։ Պարոն վարչապետ, եթե կամուրջներին անդրադարձանք, պետք է ասեմ, որ այս տարվա ընթացքում մենք հիմնանորոգել եւ շահագործման ենք հանձնել մի քանի կամուրջներ, մասնավորապես Հաճնի կամուրջը, երկու կամուրջ հիմնանորոգել ենք Վաղարշապատում, նախկին Խոյ համայնքի տարածքում, այս պահին ընթանում է Հայանիստի կամրջի հիմնանորոգման աշխատանքները, որը փլուզվել էր, եւ այս պահին ընթանում են նաև Մրգաշատի կամրջի հիմնանորոգման աշխատանքները եւ շուրջ 2 տասնյակ կամուրջների կառուցման աշխատանքներ են ընթանում հյուսիս-հարավ ճանապարհի Ագարակ-Քաջորան հատվածում։ Շատ լավ։ Հարցը դրվում է քվեարկության։